գներեք թեմայից շեղվելու համար։ Ես այս ամբյոնից ուզում եմ դիմել մեր ուժային կառույցի ղեկավարներին, ոստիկանության պետին եւ ԱԱՀ տնօրենին, որպեսզի շատ արագ վերականգնեն Երևան քաղաքում հասարակական կարգը։ Այսօր առավոտյան Միշակ Սադրիչներ ունենալով անձնական շահեր փակել են ազգային ժողովի մուտքերը եւ սադրանքներ են գործել Միշակ պատգամավորների մուտք գործելու ժամանակ։ Ես դիմում եմ Երևան քաղաքի վարչության պետին, ոստիկանության եւ խնդրում եւ հորդորում ու պահանջում, որպեսզի շատ արագ Երևան քաղաքում վերականգնվի հասարակական կարգը, այլապես սա կբերի վատ զարգացումների եւ բազմաթիվ քաղաքացիներ ինձ այս վերջին րոպեների ընթացքում գրում են եւ ասում են, եթե ոստիկանությունը չաշխատի, մենք ստիպված կլինենք ինքներս պաշտպանել մեր կողմից ընտրված պատգամավորներին եւ իշխանությանը։ Սա այս մասով, եւ ինչ վերաբերվում է, որ մեր գործընկերներից ասում են դավաճան, դավաճան, այդ մենք ուղղակի չենք ուզում տեղից արձագանքենք ու դա բանա տալիս, հա տենց ուժա տալիս տեղից այս ամբյոնից խոսալու, պիտակումներ տալու դավաճաններ։ Դավաճանները նրանքին, ովքեր 20-30 տարի երկիրը թալանել են, մեծ երկաթ բետոնից պարիսպներով տներ են սարքել ու այդ ընթացքում հողից ու փեդից դիրքեր, դրանք են դավաճանները։ Դավաճանները նրանք են, ում կառավարման ընթացքում մեր ժամկետային զինծառայողների թիվը 2 անգամ պակասել է։ Ես սրա մասին Բարգավաճ Հայաստան գործընկերների հետ ուրիշ օրենքի նախագծի մասին խոսելու ընթացքում ասել եմ, ցույց եմ տվել, որ 2008 թվականին ունեցել ենք X թվով, թիվը չասեմ, ժամկետային զինծառայողներ, 2018 թվականին 2 անգամ պակաս։ Բազմաթիվ խնդիրներ եմ նշել։ Դավաճան նրանք են, ովքեր այս վիճակին հասցրել են։ Դավաճանները նրանք են, ովքեր իրաց երեխաները մցրել են իրաց կանած փեշերի տակ ու չեն ուարկել դիրքեր։ Շնորհակալ եմ։